Վարամ ջան, նախաձեռնության մասին մի քանի օր առաջ Facebook-յան քո էջում գրառում էիր կատարեց, որի ցանկանում էիր որոշ զորամասերի լվացքի մեքենաներ նվիրել։ Նախ խնդրի մասին դու որտեղից ես տեղեկացել եւ ինչ կանով հա այդ խնդիրն այսօր արկա մեր բանակում։ Նախ նարեկ ջան, շնորհակալ եմ հրավերքի համար։ Հուսով եմ, որ ավելի հարմար տարբերակ կլինի այս միջոցով դիմել այն բոլոր մարդկանց, ովքեր որ աջակցեցին մեր նախաձեռնությանը, ու նաև նրանց, ովքեր ինչ որ պատճառներով վիրավորվեցին դրանից։ Իսկ նախաձեռնությանը ծանոթացել եմ Facebook-ի միջոցով էլի, ինչպես նաև ընկերական շրջապատիցս։ Տեսել եմ, որ մարդիկ գումար էին էլի հավաքում որոշ զորամասերի լվացքի մեքենա ուղարկելու նպատակով։ Մի խոսքով ծանոթացել եմ Facebook-ի միջոցով ու ընկերներիս միջոցով, ովքեր որ սկսել են այս նախաձեռնությունը, ինչի համար ես իրենց շատ շնորհակալ եմ ու կարծում եմ, որ շատերը պետք է լինեն։ Ինչ վերաբերվում է խնդրի առկայությանը, չեմ կարծում, որ եթե չլիներ խնդիրը, նման նախաձեռնություն կսկսվեր, ու ծառայած մարդկանցից էլ ճշտելով ծանոթացել եմ, որ շատ զորամասեր կան, եթե ոչ բոլորը, որոնք չունեն լվացքի մեքենա։ Նախաձեռնությունը այսպես էլ նպատակին հասավ, հնարավոր եղավ, ինչ նախաձեռնել էիք կյանքի կոչել, թե ոչ։ Նախաձեռնությունը հասավ իր նպատակին, իմ կողմից գոնե 3-4 լվացքի մեքենա հնարավոր կլինի գնել, իսկ ընդհանուր առմամբ արդեն 10-ից ավել գնվել է ու վստահ եմ ավելի շատ կլինի գնել, այնպես որ հա, հասել է իր նպատակին ու ոչ միայն իմ ուժերով, այլ շատ ուրիշ մարդկանց, ովքեր որ նույնիսկ ինչ չճանաչելով փորձեցին աջակցել այդ նախաձեռնությանը։ Վարամ, դուք ասում եք, որ լվացքի մեքենաների խնդիր կա, բայց երեք մեզ հետ զրույցում պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծուն Հովանեսյան նշեց, որ դրանք այսպես մասսայական բնույթ չեն կրում այդ լվացքի մեքենաների բացակայությունը, եւ ավելին զորամասերում կան համապատասխան լվացքատներ, որտեղ այդ բոլոր գործառույթները իրականացնում են։ Ուզում եմ հասկանալ, ձեր ծառայության ընթացքում դուք նկատել եք որևէ խնդիր։ Նարեկ ջան, երկու հարց տվեցիր ու ամեն մեկին կփորձեմ պատասխանել։ Նախ, այն որ մասսայական բնույթ չի կրում, դա շատ հնարավոր է, ու որ չլինի որոշ զորամասերում լվացքի մեքենա, ես կարծում եմ, որ դա էլ է նորմալ, որովհետև չեմ կարծում, որ կա ինչ-որ մի պետություն, որտեղ չկա խնդիր, այսինքն խնդրի առկայությունը յուրաքանչյուր պետությունում դա նորմալ հարց է։ Ինչ վերաբերվում է իմ ծառայության ընթացքում, դա ուրախ եմ, որ հարցրեցիր, որովհետև ամենաշատ տրվող հարցերից էր համացանցում։ Ես չեմ ծառայել, ես 10 տարուց ավել ուսում եմ ստացել արտերկրում, Մեծ Բրիտանիայի տարբեր քաղաքներում, ու ցավոք սրտի կան բաներ, որ համացանցով ուղղակի չի լինում փոխանցել կարդացողներին, ու շատ ուրախ եմ, որ այս առիթը ստեղծվեց։ Գիտեք, համաձայնվեք, որ ծառայության ընթացքում, երբ որ 2 տարի դու ծառայում ես, դու հնարավորություն ունես շատ հաճախ, միգուցե ամիսը մեկ կամ շաբաթը մեկ հանդիպել գործընկերներին կամ հարազատներին կամ բարեկամներին, բայց ես 10 տարուց ավել ուսում ստանալով տարբեր քաղաքներում, Մեծ Բրիտանիայի, ես շատ հազվադեպ եմ հնարավորություն ունեցել հանդիպել իմ ծնողներին։ Ասածս ինչի է բերում, որ ծառայությունը ոչ մենակ բանակում ծառայելն է, ինչի համար որ ես մեր բոլոր զինվորներին եմ շնորհակալ, այլ նաև ամեն քայլ, որը որ դու հետագայում փորձում ես ծառայեցնել քո պետության շահերին, որը որ կարծում եմ պետք է բոլորիս նպատակը լինի։ Իսկ ինչ վերաբերվում է մեր բանակի խնդրին, գիտեք Նարեկ ջան, ես դրան չեմ նայում որպես ինչ-որ մեծ շատ լուրջ խնդիր, սա ուղղակի իմ կողմից մի փոքր քայլ էր, որը ուղղված էր պետության ինչ-որ փոքր խնդրի լուծմանը։ Իսկ ես կարծում եմ, որ ամեն քաղաքացու պարտավորությունների մեջ է մտնում պետության թեկուս փոքր խնդիր վերցնել իր վրա, իր հնարավորությունների չափով, եթե իհարկե կարելի է։ Իսկ խնդիրը առկա է բոլոր պետություններում, ու դա նորմալ է, եթե մեկը կա, որ ինձ կամ քեզ կարա ասի, որ կա պետություն առանց խնդրի, դա ուղղակի սուտ է։ Եվ քանի հոգին այսպես միացավ նախաձեռնությանը, քանի որ Facebook-ում քննադատողները շատ էին, իսկ այսպես խրախուսողներն այնքան էլ շատ չէին։ Նախաձեռնությանը միացան բավականին շատ մարդիկ իմ պարագայում, իմ շրջապատի կողմից, բայց ես գիտեմ, որ նախաձեռնությունը շատ ավելի մեծ մասշտաբներ ա կրում, որտեղ դրանով մենակ ես չեմ զբաղվում,
վստահեցնում եմ, որ գոնե 3-ից 4 լվացք մեքենա ճիշտ ամեն մեկ ինչ որ փոքր ճամփով է փորձել օժանդակել, բայց կլինի գնել։ Իսկ ինչ վերաբերվում է քննադատողներին, դա էլ է նորմալ։ Ես սպասում եի, բայց անկեղծ ասած ոչ այդ ճամփերով։ Ու քեզ մի հատ բան էլ ասեմ, քննադատողներից մեկը ինքը անձամբ մեր շփման արդյունքում որոշեց իր փոքր ճամփով օգնությունը ցուցաբերել այս նախաձեռնությանը, որը որ սկզբում ամենաբուրըն քննադատողներից մեկն էր։ Երևի կարծում եմ հասկացա, որ մեր արածը վերջիվերջո վատ բանի չէր ուղղված։ Լավ, ըստ ձեզ ինչով է պայմանավորված հասարակության նման արձագանքը, ինչ ենթատեքստ էին իրենք տեսնում։ Բարդ հարց է տալիս, բայց կարծում եմ դա պայմանավորված է մեր հասարակությունում մտածելակերպի ինչ որ կոմպլեքսով, որ արդեն վաղուց ձևավորվել է մեր հասարակության մեջ։ Այդ կոմպլեքսը ինչով է բնութագրվում, պետության կամ պետական աշխատողների հանդեպ անվստահությամբ ու նման տարբեր վերաբերմունքով, որը ես կարծում եմ, որ իրականում մեծ խնդիր է։ Բոլորս էլ ուզում ենք լավ պետությունում ապրել, բնականաբար, ու նամանավան տարբեր պետություններում ապրելով ուսումնասիրելով դու տեսնում ես, որ քո պետությունը կարող է լինի շատ ավելի լավը, բայց դա նորմալ է, այն եմ կարծում։ Ու ես գտնում եմ, որ ուղակի քննադատելու փոխարեն կարելի է քննադատելու հետ մեկտեղ գոնե դու ինքդ ինչ որ մի բան անես, ինչ որ մի փոքր հարց լուծելու համար։ Իսկ ինչ վերաբերում է քննադատողներին, ես բոլորին իրոք շատ լավ եմ վերաբերվում, նույնիսկ չի ստացվում վիրավորվել է իրանց քննադատություններից, բայց նաև ցավով եմ վերաբերվում, որ երիտասարդության մի շատ մեծ զանգված շատ նեգատիվ է տրամադրված նույնիսկ լավ նպատակ ունեցող քայլերի հանդեպ, որոնցից մեկը հաստատ իմ քայլներ, որը չուներ ոչ մի տողատակ կամ ինչ որ ուրիշ նպատակ։ Նաև զուգահեռաբար քննարկվեց, շրջանառվեց այն տեղեկությունը ձեր դրսում ուսում ստանալի վերջը, որտեղ եք դուք կրթվել։ Ասեմ, Նարեկ ջան, էդ էլ եմ ուրախ, որ հարցրեցիք, որովհետև ոնց հասկացա, շատ մարդիկ լսել էին ու խոսում էին, հա, Քեմբրիջի մասին։ Քեմբրիջը իրականում շատ մեծ քաղաք է, որտեղ որ իմ կյանքի 4 տարուց ավել ես անցկացրել եմ, որտեղ կան շատ ուսումնական հաստատություններ։ Դրանցից մեկը Անգլիա Ռասկին համալսարանն է, որտեղ ես իմ ուսումը ստացել եմ, վերջին ուսումս, մինչև այդ Մանչեսթերում, Լոնդոնում եւ վերջում Քեմբրիջում։ Այնպես որ շատերը նույնիսկ փորձեցին ասել, այս մարդը Քեմբրիջի հետ կապ չունի նման բաներ, բայց Քեմբրիջը ասեմ, որ քաղաքա, որտեղ կան շատ տարբեր ուսումնական հաստատություններ, որոնցից մեկում ես ինքս սովորել եմ։